Սիրո պատմությունները միշտ շատ տարբեր են ու թվում է անհավատալի, բայց այս մեկն իրական է, իմ տեսածն ու լսածը։ Նադեժդա Սարգսյանի և Դավիթ Բեջանյանի սերը պատնեշ չգիտեր։ Չգիտեր ոչինչ, բացի միմյանց հետ և իրար համար ապրելուց, չնայած բազում ծանր փորձություններին։ Իսկ սիրուց սեր էլ ծնվում է։ Էմմի։ Էմմիին ճանաչելու համար պետք է տեսնել նրան իր երկու չարաճճի որդիների հետ։ Ամեն բան հասցնող մոր ու բացառիկ ընկերոջ դերում, անտրտունջ, առանց օգնողի, երբեք Դանիելին ու Մարտինին մենակ չթողնելով ու միասին մեծանալով մի ուրիշ աշխարհ է Էմմին, իր ծնողների լավագույն ստեղծագործությունը։ Ես կարոտում եմ ձեզ, Նադյա ու Դոդո։ Եվ ինչ լավ է, որ ձեզնից հետո կա թողած մեծ պատմությունը, մեծ ժառանգությունն ու իր անասելի մեծ սրտով իր փոքրիկ մարմնում Էմմին։ Թող կամուրջները մեզ տանեն ներկայից անցյալ, որ մենք ճանաչենք, հիշենք ու մտապահենք պատմությունը, լինի երգի, երկրի, թե սիրո պատմություն։ Կամուրջներ։ Ես տեսնում եմ, որ ամեն անգամ մենք Սարգսյան ընտանիքի ու Բեջանյան ընտանիքի ու ստեղծագործ կյանքի հիմնական կորիզը մեկա գալիս է քեզնից, այսինքն դու ամեն անգամ փորձում ես այնպես ակտիվացնել ու ներկայացնել քո ընտանիքի բոլոր կողմերից քո ընտանիքի կյանքը, որ այդ պատմությունը չվերանա, չկորչի։ Տատիկս հիանալի դաշնամուրի ուսուցիչ է եղել, պապիկս քանդակագործ, ով նույնպես շատ գործեր ունի թողած քաղաքում, բայց փաստը մնում է փաստ, որ այսօր ակտիվ ազգանունը ակտիվ պահողներից որևէ մեկը չի մնացել, մաքսիմալ փորձում եմ անել ամեն ինչ, որպեսզի գոնե մի քանի տարի էլ կարողանամ ձգել, որովհետև փաստորեն ինձնից հետո Բեջանյան ազգանունը կրող որևէ մեկին չունեմ, ցավոք։ Իսկ կարող է ինչ-որ մի պահի ամուսնուդ Վահիկի հետ, որին ես շատ եմ սիրում, լավ կարգին տղա է, գաք համաձայնության, որ ձեր երրորդին դնեք այդ ազգանունը։ Նախ ոչ թե անունը, այլ ազգանունը։ Շատ սիրելի Վահիկի հետ փորձենք հասկանալ մենք երրորդը պլանավորում ենք, թե ոչ։ Ես քեզ չեմ հարցնում, ես նրան եմ դիմում։ Բայց եթե պլանավորենք, իհարկե բնականաբար դրա մասին խոսակցություններ եղել են, եւ ես միշտ ցանկացել եմ։ Աղջիկ, սիրում։ Աղջիկը չի կարող այլևս Բեջանյան շարունակել։ Նա էլ իր ամուսնու հետ այդ հարցերը կլուծի։ Լավ տղա, հետո աղջիկ։ Հիմա արի, որը որ իրական է եւ ռեալ է դրա մասին խոսել։ Լսիր, ես տեսել եմ Նադեժդա Սարգսյան եւ Դոդո Սերը։ Դա չգիտեմ որքանով հնարավոր բան է, բայց ես տեսել եմ։ Ռոմեո եւ Ջուլիետը։ Չէ, նրանք 1000 անգամ առավել էին, որովհետեւ Ռոմեո ու Ջուլիետի սերը չեղավ կյանքի օրոք։ Այո։ Իսկ նրանք ապրեցին իրար հետ եւ մինչեւ վերջին խազն էլ մեկ է իրար հետ էին։ Իսկ դու գիտես, իսկ դու կներես խոսքդ կտրեցի, իսկ դու գիտես, որ ամեն քաղաք, որտեղ որ Օրբելյանի օրկեստրը ժամանում էր, այդ տվյալ քաղաքի аэроպորտում պապաս ծաղիկներով մամայիս էր սպասում։ Դոդո։ Եվ մեքենայով էր այդքան գնում հասնում։ Ո՞նց էր հասնում։ Ինքը ամբողջ սովետական Միության երկաները ճանապարհները մեքենայով շատ նավանգիր գիտեր եւ անցնում էր շատ արագ։ Պապայիս ասում էին, որ ինքը շատ ավարտ է եղել, նաեւ պատմում էին, որ ջահել երիտասարդ տարիներում գոնկաների մասնակցել եւ շատ լավ վարորդ է եղել պապաս։ Մենք եկել ենք շատ սիրուն տեղ, այստեղը քո ցաքերի սիրելի վայրն է։ Արնո Բաբաջանյանի այս հուշարձանը երբ տեղադրվեց, ընդհանրապես երբ ստեղծվեց, էլի հայությունը բաժանվել էր հիմնական երկու մասի։ Սա ինչ է, ինչպես կարելի է այս գրոտեսկային արձանը ստեղծել, մեր Բաբաջանյանը միթե այդպեսին է։ Եթե ինձ հարցնեն, ես կասեմ դեռ պակաս է ցույց տրված։ Բաբաջանյանը շատ ավելի է այսպեսին ու շատ ավելի։ Այո, դու տեսել ես մակետը, գիտես, որ արձանը ավելի ուրիշ տեսք ուներ, երբ դեռ մատերին կային այդ փշալարերը։ Երբ պապայիս հարցնում էին, թե ինչու է ամեն ինչը փշալարերի հետ կապված եւ այլն, ինչու են մատերին փշալարեր, ինքը առհասարակ ոչ ման չէր պատասխանում, բայց մենք գիտենք, որովհետեւ մեզ հետ խոսելուց միշտ ասում էր, որովհետեւ այն մարդը, որը այդքան տաղանդավոր է, ինքը ձերքերը կապված է։ Այդ ուժը ստանում է տիեզերքից։
Եվ պապաս բազմիցս ասել եմ, շատ էր հավատում ինապլանիտյանիններին, ասում էր նրանք հաստատ կան։ Տոդոն հավատում է այլ մոլորակային։ Այո, եւ ես էլ եմ հավատում, որովհետեւ ես չգիտեմ ինչու, ես գիտեմ, որ ինչ որ միտեղից մենք ստանում ենք ինչ որ բան։ Են հաստանում ենք վերևից, բայց այլ մոլորակային։ Բայց միևնույն ժամանակ մամաս շատ հավատացյալ էր։ Մամաս Աստծո այն կողմ ոչինչ այս կյանքում չէր տեսնում եւ փորձում էր ոչ թե փորձում էր ինչ որ բան սխալ անել կամ ճիշտ անել, փորձում էր մտածել այնպես անել, որպիսի հանկարծ չխախտի այն գիծը, որը թվիլատրելի է։ Հա, բայց վերադառնամ արցանին, միշտ հարցնում էին ինչու է ձեռքը վերև նայում, ասում էր, որովհետև մեր տան տեղնա ցույց տալիս, այս արցանը նրան տարել է կյանքի մի կետից մի այլ ուրիշ կետ, որտեղ նա կարելի ասել երևի թե զարմանալի է, որ մարդը գոյատևել է, ապրել է, որովհետև այդ աղմուկի պատճառով, կոլեգաների դավաճանության պատճառով անընդհատ տեղափոխում էին հիվանդանոց, սրտի կաթված եւ այլն եւ այլն։ Մենք էս դրա մասին կխոսենք անպայման։ Եվ երրորդ հիվանդանոցում պապաս արդեն հատուկ պալատ ուներ, այնտեղ բուժքույրերը գիտեին, որ այսօր ինչ որ բան է տեղի ունեցել, հաստատ գալու է Դավիթը։ Դավիթ աշխարհի ամենաբարի մարդն էր։ Դրա համար էլ իրան էր վատություն լինում։ Բայց ի՞նչն էր պատճառը, որ իր կոլեգաները, ընդ որում ամենահարազատ ու մտերիմ ընկերները հարվածում էին թիկունքից։ Բայց գիտես, երբ մամաս հարցում էր, լավ էլի, ինչքան կարելի է, այս մարդը քեզ անընդհատ մեջքից հարվածում է, բայց դու էլի իրան ընդունում ես, էլի իրա հետ ընկերություն ես անում։ Անունը չենք տալիս մարդու։ Չէ, չէ, բայց շատերը գիտեն։ Ասում էր, ինքը իմ ընկերն է, ես իրան հենց այդպիսին ընդունել եմ, գիտեմ, ես իրանից ավելի վատ բան չեմ սպասում, ես գիտեմ, որ նա ունակ է և ավելի լավ է ես արդեն ինձ ծանոթ ինչ-որ մեկի հետ շարունակեմ իմ ընկերությունը և իրան ընդունեմ այնպիսին, ինչպիսին ինքը որ կա, քան ծանոթանամ որևէ նոր մեկի հետ, ու միտ չգիտես ինչ սպասես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Ասած իմ համար բացահայտում էր Դավիթ Բեջանյանը, ես գիտեմ, Էմիին էլ գիտեմ իհարկե, բայց որ Դավիթ Բեջանյանը ձեր հայրն էր, այդ իմ համար փոքրիկ բացահայտում է։ Ձեր անունը կասեք։ Ռոզա։ Ռոզա ջան, դու գիտեք Դավիթ Բեջանյանին ու չգիտեք Դավիթ Բեջանյանի լավագույն ստեղծագործությունը։ Այո, հիմա ես իմացա, այդ իմ բաց թողում։ Եթե մի քիչ ավելի մանուկ տարիներին տեսած կլին, ի տեսած մենք նույն մարդը, բայց միշտ սերով, մեկին մեկ։ Ավելին էս է Դանին Գուրգին։ Որ Դանին կա ավակ որդին MK-ի, նույն Դավիթ Բեջանյանի ու MK-ի մեկին մեկ ստեղծագործությունն է։ Ճիշտ ասած, ես ինչքան գիտեմ, ստեղ, այսինքն Առնո Պապաջանյանի արձանը ոչ մի անգամից է ընդունվել, չէ՞, հասարակության կողմից։ Ու սա մասին ենք է հենց նոր խոսում։ Ու ես շատ եմ սիրում, միշտ այդ աշխիր եղել, ինչի հենց նման ձևով, այսինքն այս լավ հարց է տալի, ինչու են քարկոցում։ Այո, ինչի հենց նման որ, հա, ու ինչի է քարկոցել ու նաև հետաքրքիր կլիներ միգուցե հենց ձեր հայրը այդ մեկնաբանությունը իր կողմից ինչ մեկնաբանություն է տրվել, ինչի նման ստեղծագործ այսպես վարկերպարը չի ընդունվել առաջին սովետական Հայաստանում ամեն ինչը պետք է լիներ քարակուսի եւ իրավունք չունեիր, նույնիսկ երկիչները, գիտեք, որ բեմ էին բարձրանում, մամայիս քանի տարով էկրանից զրկել էին, որովհետեւ ինքը ելույթի ժամանակ ոչ թե այսպես է շարժվել, այլ քայլել է եւ օպերատորը իր հետ գնացել առաջ, օպերատորին աշխատանքից հեռացրել են, մամայիս էլ 2 տարի էկրաններից զրկել են, որովհետեւ ամեն ինչը այդ տարիներում պետք է լիներ ստատիկ, անշարժ, անհոգի։ Եվ եթե նկատեք, քաղաքում շատ արցաններ կան, որոնք շատ իրար նման են, բոլորը նստած են, բոլոր կապչունի նկարիչ է, կոմպոզիտոր է, թե ճարտարապետ է, բոլորը մինիմալ շարժում, այո, բայց պապաս անձամբ ճանաչելով Բաբաջանյանին եւ առհասարակ պապաս ավելի շատ մոդեռն մարդ է եղել, ինչը չեմ կարող ասել իմ մասին, ես ավելի մի քիչ այլ ոճի սիրահար եմ, այո, բայց պապաս ավելի առաջ էր միշտ նայում, ինքը սիրում էր մոդեռնը, ինքը չէր սիրում այն, ինչը կարող է ուրիշը սիրել, ավելի պարզ էր ամեն ինչը սիրում, բայց քանդակելով իր ամենալավ ստեղծագործություններից մեկը,
նա փորձեց նոր շունչ մտցնել մեր քաղաք, չէ՞, որ քաղաքի կենտրոնն է։ Դոդոն ստացել է ամենակարևոր բանը, Արնոն ինչքան վեր էր ու շատ անհասանելի իր արվեստով, այդքան հասանելի էր ու հասկանալի շատերիս համար։ Եվ այստեղ էլ է այդ փաստը։ Չէ, մենք ակորդը վերցնում ենք վերևից, դաստակով, ամեն ինչով։ Գիտեք, երաժիշտը, եթե լավ դաշնակահար երբևէ տեսել է, գիտի, որ բոլոր լավ երաժիշտները, դաշնակահարները ամբողջ մարմնով են նվագում։ Ամբողջ էությամբ։ Այո, շատ հաճելի է, շատ շնորհակալ ենք։Բաց նամակդ որ թվականին գրեցիր։ Հա, երևի 2015 թվականին բաց նամակ գրեցի Կոտայքի մարզին, մարզպետին, եւ նամակը գրելու պես միանգամից զանգ ստացա մարզպետից, եւ մարդիկ փորձում էին ամեն ինչ անել, որպեսզի օգնեն եւ Արցանը վերականգնեն։ Ի սկզբանե ասեմ, որ Արցանը անվանված էր Սովետական Միության ժամանակաշրջանում, այն կոչվում էր ճանապարհաշինարարների անվանումն, հա, ինչ-որ սիմվոլ։ Բայց պապաս, քանի որ ժապավեն հակակոմունիստ էր, ինչպես բոլոր նորմալ մարդիկ, ժապավենի միջոցով նոր անուն էր տալիս, ես միշտ անվանում էր անվերջության ժապավեն, եւ ինձ թվում այդ անվանումը ավելի սազական է այս հարցանին։ Այս վերևում տեսնում ես, չէ՞, կինը ինչ փխրուն ձևով է, մի տեսակ տղամարդը ցես ձիք ու հաստատուն կանգնել է, իսկ կինը մի տեսակ ցես փխրուն, բայց երկու կողմից աշխարը իրենն է։ Շատ մարդիկ ասում էին, որ պապաս տատիկիս կերպարն է միշտ։ Հա, նման է հանդակել, բայց հետագայում արդեն շատ նկարներ ունենք, շատ արցաններ կան, որոնք աչքերով կարող ես տեսնել, որ մամայիս աչքերն են։ Այդ օսկրերով, որ հաստատ, հա, վերականգնման ընթացքում երեխեքը գնացել են, փել են բրոնզը, ձագերը։ Այո։ Ահա, դուք վերականգնել եք Մարտին այս քանդակը փաստորեն։ Դանին, որ հարցնում ես, որ մեծանաս ինչ ես դառնալու, ասում է, ուզում եմ պապիկիս պես արտիստ դառնամ, որպեսզի Արցան քանդակեմ եւ մարդիկ գան նստեն Արցանի վրա եւ նկարվեն։ Ուզում եմ առանձնահատուկ խոսել քանդակագործի մասին, որը երիտասարդ քանդակագործ է, Ռաֆայելը, եւ շատ դժվար է, երբ դու փորձում ես ուրիշի քանդակը նույն կերպ վերականգնել, որովհետև այլ կերպ քո անունը որպես քանդակագործ կարող է, որպես վերականգնող լինի, բայց այնուամենայնիվ քանդակը պատկանում է Դավիթ Բեջանյանին, բայց Ռաֆայելը այնքան նվիրումով աշխատեց եւ միչեվ վերջին վարկյանը պրոբլեմները միշտ կարող են լինել։ Էլի Արցանը կանգնացնում էին, մի քանի ժամով բացակայում էին, գալիս տեսնում են գողը։ Ընթացքում, քանդակը վերականգնման ընթացքում գողություն է եղել։ Անհավատալի բան է։ Չէ, հավատալի է, որտեղ մենք ապրում ենք դրա մեջ տարիներով, դարերով, երբ որ հայը թալանում է ինքն իրեն։ Սա ի՞նչ է։ Ամեն դեպքում այն, որ Արցանը տեղում է կանգնած է, բոլորին եմ շնորհակալ, ով որ նույնիսկ վարպետները, պատմեմ հետաքրքիր պատմություն, վարպետը, որը ձուլել է նոր տարբերակը, նա նույն ձուլողն է, ով ձուլել է պապայիս հետ առաջին տարբերակը 79 թվականին։ Այո, այդ վարպետը երիտասարդ է եղել երևի, շատ ցավալի բան ասաց, եւ դրանից շատ էի հուզվել, որովհետեւ պարզվում է, որ մենք երիտասարդ սերնդի մեջ կարող է կան շատ քչերը, որոնց մասին ոչ վարպետն է լսել, ոչ մենք գիտենք, բայց փաստորեն մենք երիտասարդ սերունդ ձուլողների չունենք, կամ եթե կան, շատ քիչ են։ Վարպետը ասեց, շատ է եղել քանդակագործներին, ասնեմ, չէ՞, որ սա ձեզ համար է հարկավոր, եկեք ես ձեզ անվճար կսովորեցնեմ։ Բայց ավա, հուսով եմ մի բան կփոխվի։ Կփոխվի, եւ այո, որովհետեւ շատ լավ երիտասարդներ ունենք։ Մամա, գիտես, որ ով ես գնամ բռնելու եմ։ Բռնելու ես, բռնես։ Չէ, բայց վանդակ պետք է։ Այո, վանդակ կգտնենք։ Մողեսին գտա՞ր։ Դու տեսա՞ր այնտեղ մողես կար իսկական։
Է, ես տեսա, դուք սպասեք ձեզ ցույց տամ։ Մողեսները լինում են քարերի տակ։ Ստվերից դուրս են գալիս։ Քարերին մոտ, քարերի մոտ նայեք, բայց գուշ ոչեր չլինեն։ Հա, դե դուք հզոր եք, չեք վախենում։ Այսինքն մեր մենք իրանք բնորոշ հայ են, վախենում են լրիվ սխալ բաներից։ Սիրունքիներ են Նադյան, ահավոր սիրուն։ Ու ինքը սիրում էր իրան, դա շատ կարևոր բան է, լույսի կնոջ համար դա կարևոր հատկություն է այստեղ։ Ինքը ինձ համար ինքը Սոֆի Լորենն է։ Ինքը իրան հենց տեսել։ Հա, նրա Սոֆի Լորենն է։ Պատմում էր, որ սյոմկայի ժամանակ ամաչում էին մամայից ձեռքը բռնեին տղաները, մուզիկանտները, papa ասաց մեր մի ամաչեք, ես ստեղ եմ, հանգիստ ձեռքից բռնի։ Չկար չէ շանս, որ դու չես լսի Նադյան, եթե ինքը բեմում է։ Չէ, հաստատ, հաստատ։ Բանը, ոնց որ աչքերը ցնցել, միշտ նա մտա ինքը մեկ ստեղ էր բերում, մեկ մյուս կողմ։ Ես ինքը սոն 5 տիվ երևի, լսում վերս։ Ես քեզ կարող եմ մի բան ասել, որ Նադյայի դպրոցի ամենավառ ներկայացուցիչներից է հենց հիմա այս ամենը նայելով Սոֆին։ Հա, անկեղծ եմ ասում, ես միշտ ուզում եի հասկանալ այդ իր այդ ակտիվ բեմական բանը որտեղից է։ Դու Նադյայի դպրոցի գրող ովքեր փորձել են մաքսիմում վերցնել։ Վերցրել այն մարդը։ Ինձ ասա, խնդրում եմ, ո՞նց էիք գնում Ղարաբաղ։ Այդ 90-ականներին էիք գնացել, երբ որ կոնկրետ շատ վատ ժամանակ ենք գնացել, եթե առից ստեղծվի Արմինկայի հետ խոսել այս թեմայով, նրանից լավ ոչ ոք չի պատմի, որովհետև ես մի քիչ փոքր եմ եղել, մարամասն ինձ չէին ասում։ Միշտ միայն ինձ կցում էին Արմինկայի հետ, լույս չկար, լույսեր չկար, Իկարոսի լույսերը վառում էին, որպեսզի բեմ ստեղծեն, իրավիճակ ստեղծեն, կաբլուկներով 12 սանտիմետրանոց բարակ կաբլուկներով ստադիոնում հոտերի մեջ դաշտում պարտավոր էին 150%-անոց համերգ տալ այն դեպքում, երբ որ ոչ մի բանը չէր համապատասխանում ստանդարտներին։ Կենթանի հնչողություն։ Կենթանի հնչողություն միայն ամբողջ օրկեստրով, բարաբանշիկ, գիտարիստ, բասիստ, չէ՞ որ այդ ամենի համար առանձին ձայն պիտի դնես, բայց այդտեղ Նադյան էր դուրս գալիս, խոճոջ մազերով գալիս էր եւ ամեն ինչ փոխվում էր։ Միշտ բոլորը խոսում են, որ իրանք Ղարաբաղում մեծ բաներ են արել, բայց երբ որ էս ամեն ինչ արվել է, ոչ մեկ Ղարաբաղ չեն գնացել այդ ժամանակ։ Այն ժամանակ ճանապարհներն էլ հայտարարվել։ Մենք գալիս էինք հետ ավտոբուսի եւ մեքենաների վրա կրակած պատրոնների ծակերով, ու մամաս ինձ էլ էր տանում այդ ամեն ինչի մեջ, ճիշտ հասկացնում, ու ճիշտ կին։ Ու մենք հիմա ժամանակա որ Արմինկայի հետ հանդիպում ենք, երբևիցե ուրիշ թեմաների մասին չենք խոսում։ Խոսում ենք մենակ այն ամենի մասին, ինչը եղել է այն ժամանակ։ Եվ այդ ժամանակների կառավարությունը, Սամվելը, այո, Սամվելը Գրիգորյան, ու այդ ժամանակների կառավարությունը ապահովում էր ամեն ինչը, որպեսզի երկիչները մի քիչ ավելի ապահով լինեն, բայց գնում էինք, հասնում էինք ինչ որ մի գյուղ, ասում էին, այստեղ չեք կարող, որովհետև ասածա, որ այստեղ կրակոց է այսօր լինելու, բայց մարդիկ էլ դուրսը սպասել են, որ համերգ պիտի լինի։ Մամաս նայում էր, մեր չէ, պիտի եր։ Մամաս նայում էր սենց երեխեքին, երգիչներին, մուզիկանտներին, ասում էր, բայց այսքան մարդ է սպասել,
բոլորով հավաքվում էին, սկսում էին համերգը, ելույթ էին ունենում։ Ես շատ երկար մտածում էի ինչի մասին նկարել, շատ երկար, որտեղ ես չունեի ինքնանպատակ ցանկություն ստեղծել YouTube-յան հավերթում դիդի։ Բայց ես հասկացա, որ երբ որ ուզում եմ տեսնել ինչ է կատարվում աշխարհում, ես սեղմում եմ այդ YouTube-ի կոճակը ու գտնում եմ աշխարհի մասին պատմություն բոլոր ազգերի հետ կապված, բացի հայերի։ Ու ես հասկացա, որ այն ինչը ես գիտեմ, Նադյայի մասին, Դոդոյի մասին, Երևանի մասին, Հայաստանի մասին, ես դա չեմ կարող փոխանցել, որովհետև չկա ոչ մի տեղ։ Ու երկար մտածեցի, որ այս հաղորդում գիծ ֆորմատը պետք է կոչվի կամուրջ։ Այդ շատ հետաքրքիր է, գիշերը վերջնական ձևավորվեց այդ կամուրջը։ Քո կյանքի ամենակարևոր կամուրջներից եղել է կամուրջներ երգը Բաբաջանյան։ Այո։ Անենք նոր ֆիքսեցինք, որ նա գրել է դա 59 թվականին։ Այո։ Բայց ես չեմ հիշում խորհրդային տարիներին, որ այդքան ակտիվ երգ էին այդ գործը։ Նա ռուսները, չէ՞, ինչ որ չափ։ Ինքը օրիգինալ տարբերակը օգտագործվել է միայն ռուսերեն տարբերակը, որում շատ մարդիկ են երկե Ռոզը Ռեմբաևը, Ռոտարուն, շատ-շատ Սովետ միության հներից, հներից դենտներ։ Շատ երգիչներ են երգել Սովետ միության ժամանակահատվածում, բայց հայերեն տարբերակը ես ինքս էլ չեմ լսել։ Եղել է ժամանակ, որ կոնսերվատորիայում ինչ որ փոքր միջոցառումների ժամանակ հնչել են, աշակերտներ են երգել, ուսանողներ են երգել եւ այլն, բայց հայերեն տարբերակը առաջին անգամ, երբ պետք է լիներ, եթե չեմ սխալվում, Էրեբունի Երևան պրոյեկտներից 2007 թվականին Շարմ ընկերության կողմից կազմակերպված մեծ միջոցառումը հրապարակում, ինձ ասացին, ինչ երգ կարող ես երգել, որ կապված լինի Բաբաջանյանի հետ, որովհետև պապայի արցանի հետ կապեցին եւ այլն եւ այլն։ Երբ ես ասացի, մամ, ես հիշում եմ, կար ինչ որ մի երգ, որ նույնիսկ բառերը չգիտեի, ասում էի, որ սենց ելևեջեր տան նա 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 նա, այդքանն էի հիշում։ Եվ ընդհանրապես ոչ միտեղ ինքս չէի լսել հայերեն տարբերակը։ Բայց քանի որ Հայաստանի հանրային հեռուստատեսության եթերում պետք է հնչեր միայն հայերեն լեզվով, գտանք հայերեն տարբերակը, որը գրված է Գարիկ Վանդուրյանի կողմից, եւ մամաս էլ շատ-շատ-շատ սիրում էր, հիմա որ ասեմ, կարող է ծիծաղալու թվա, բայց մամաս միշտ սիրել է ֆանկ, R&B, gospel, այդպիսի երաժշտություններ միշտ սիրում էր։ Մյուզիկից մենք դա հստակ ասեց, ուզում եմ Puff Daddy, Come With Me երգը, որը Led Zeppelin-ի հետ խառնած էր, ուզում եմ այդպիսի արանժիրովկա հավաքեք։ Այդ ժամանակ Super Sacco-ի հետ աշխատում էինք մեր ալբոմի վրա եւ Sacco-ն, այո։ Եվ Super Sacco-ն նստեց, չեք հավատա, բայց այդ երիտասարդը կարողանում է նաեւ լավ բաներ ստեղծագործել։ Հավաքեց եւ իսկապես հավաքեց շատ լավ ձևով, այն որ ամեն տրված էր իրան ֆորմատ, Puff Daddy, Led Zeppelin, Come With Me երգի տարբերակ, չնայած երգի հետ ոչ մի բան կապող չկա, բայց այդ բիթը եւ ինչ որ բաներ կար, որ ինքը ուզում էր, որ անպայման դա օրինակ լիներ։ Հավաքեցին, երգեցի եւ ոչ ոք, ոչ մամաս, ոչ պապաս, ոչ ես չէինք կասկածում նաեւ, որ այս երգը կլինի շարունակելի, որովհետեւ այդ ժամանակ իմ կարիերայի են ամենաշատ R&B, rhythm and blues տարիներն էին, որտեղ բոլոր տենց շատ ճաշակով բաներ էինք անում, միքսեր էինք անում, Հայկոյի երգերով, ամեն ինչը տենց շատ որակյալ էր գնում։ Եվ Բաբաջանյանի երգը այդ պահին կարող է թվար հին, որովհետև ինքը տենց շատ վոկալային էր, շատ սովետական էր, շարված էր։ Բայց կժպտա շուտով լույսը Снеги шерай сопон Ан марпа хируйсит кылакы Кодем бацвох камурчи мот Кескы парви бахти танурчы
շատ անգամ թողած կամուրջը մարդիկ անհույս դառնում են սիրո ճամփին բայց կզարմացնեմ եւ կասեմ այդ երգը ինձ ամենաշատ գումարն է բերել Կասուի երգ ընդ որում ոչ ռեստորան, որովհետև երբեք չեմ երգել, դահլիճներում, ելույթներով այդ գումարը շատ, այդ երգը ինձ շատ գումար է բերել։ Դու բացառիկ ես, որովհետև Հայաստանում շատ լավ երգերը միշտ չի որ եկամտաբերել։ Մենք էլ էինք զարմացել։ Այն երգը, որ սարքում է իր կամ սարքում ես, նո այն ժամանակ, երբ որ ավելի ակտիվ էիր, ու՞մ էիր ցույց տալիս առաջինը, Դավիթին թե Նադյային։ Ես իմ Կյանքում ամենակոտրված պահը զգացել եմ Եվրատեսիլի ժամանակ։ Ասեմ ինչու։ Դե մաման միշտ ստուդիայում եղել է մամաս, միշտ ստուդիայում եղել է եւ ինձ տանջամահ էր անում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ստուդիայում երբևիցե գոնե 10 րոպե մամայից տեսել են, իրան գիտեն, որ ինքը արտիստին քամում է։ Նադյայից բան չասել։ Քամում էր եւ ստանում էր իր ուզածը, անկախ նրանից, որ դա կարողա լինի չմի ժորում, չգիտեմ, ակտավաների ամենավերջին օկտավայի վերջին նոտայից մի հատ էլ վերև։ Բայց երբ Եվրատեսիլի շրջանակներում Հայկոյի ստուդիայից ավանից նստեցի մեքենա, անձրևոտ օր էր, այնքան լավ եմ հիշում, արագ քշում եմ այդ գազանանոցի ճանապարհը, արագ քշում եմ, որ հասնեմ տուն շուտ պապայից ցույց տամ։ Հետո ասենց քշեցի, մի պա կանգ առա, դանդաղացրեցի, որտեվ հասկացա պապաս չկա էլ։ Ու այդ օրվանից ես շատ կոտրվեցի։ Որտեվ երևի առաջին կորուստն էր եւ այդքան դեռ ուժեղ չէի։ Գիտակցությանը տոշա հասնում, չէ՞, որ չկա։ Չէի էլ պատկերացնում, որ դա իրական է, ուղղակի հենց այդ պահը կյանքում չեմ մոռանա, որ կանգ առա, հասկացա, ուր եմ շտապում, մամաս Գերմանիայում ա բուժվում, ա պապաս էլ չկա էլ։ Հա, ուզում եմ մի պահ մի քիչ տխուր նոտայի անցնեմ, բայց դա չի նշանակում, որ դա տենց ա մնացել։ Ես ասում եմ բոլոր այն մարդկանց համար, ովքեր կարծում են, որ սև գիծը, չորնե պալասան կյանքում չի վերջանում, չէ։ Իմ կյանքում Սերգիտը շատ երկար տևեց, որովհետև ստացվեց այնպես, որ երբ պապաս շատ վատ առողջ էր արդեն, մամայիս մոտ էլ հայտնաբերվեց քաղցկեղը եւ մամաս շատ վատ վիճակում մի հիվանդանոցում էր, պապաս մյուս հիվանդանոցում։ Մի ռեանիմացիայից զանգում էին, ասում էին Էմի ջան, հասի էստեղ, մյուս ռեանիմացիայից զանգում ասում էին Էմի ջան, հասի էստեղ։ Ես օրս անցկացնում էի հիվանդանոցից հիվանդանոց։ Եվ առհասարակ մի քանի տարի անընդհատ այդպես եմ ապրել, բայց դու անընդհատ ժպտում ես։ Ես չեմ հիշում որևէ մեկը քեզ երբևէ տեսներ, ու զբաց, լացած, տանջված։ Դու ինքան ժպիտով էիր անցնում այդ սև զոլի, սև ձորի միջով։ Այո, եւ դրա համար հենց այս թեման շոշափեցի, որովհետեւ ուզում եմ, որ մարդիկ ովքեր կարծում են, որ դա երբեք չի ավարտվում, գուցե երկար տևի, բայց այն փոխարինվում է շատ վառ ինչ որ մի լույսով, որովհետև ճիշտ է, մամայիս այդ հիվանդությունը շատ երկար տևեց, 8 տարի շարունակ 4-րդ կարգի քաղցկեղ, ամեն երկու շաբաթը մեկ քիմիաներ, ծախսեր, ճանապարհորդություններ բուժման հետ կապած եւ այլն եւ այլն։ Ես այնքան ուրախ եմ, որ իմ կողքին այնքան շատ մարդիկ են եղել, ովքեր ինձ այդ պահին օգնել են, որովհետև չի անհնարին է, ֆիզիկապես մարդը չի կարող ձգել ֆինանսապես, հոգեպես, առհասարակ դա դժվարին բան է։ Բայց տեսեք, ես հիմա ժպտում եմ, ունեմ շատ լավ ընտանիք, շատ լավ ընկերներ, շատ լավ բարեկամներ։ Եվ ուրախ եմ, որ տեսա այդ սև գծի վերջը։ Եվ դա աստված ոչ ոքի մոտ իմ գծի պես երկարգից չլինի, որովհետև դա դաժան բան է։ Ես հիշեցի դեպքը, երբ Նադյան ուխտի էր գնացել Գառնի, չգիտեմ ինչու Գառնի, որ պապայից հասնի։ Որ հասնի պապայդ, կամ պապատ հասնի նրան։ Այո։
ցուրտ, բայց papայիս ընկերը մեքենայով կողքից գնում էր, ասում էր նստի, ոչ մեկ չի իմանա, որ դու ուղ չես արել, ասում էր, չէ, ոտքերը ամբողջությամբ ձմեր, ցուրտ, ոտքերը սառած, ուղերում, գյուղում կանգնում էր ոտքերը, ինչ որ մեկի տունը անծանոթ, մտնում էր ոտքերը կապում էին, հատուկ ինչ որ վալին կեք էին տալիս, թե ինչ-որ կալոշներ էին տալիս, որպեսզի ինքը գոնե հասնի, բայց հասավ ու հասավ։ Իսկ ի՞նչն էր, ինչ-որ խնդիր կար, իրար չէին թողնում հասնել, ի՞նչն էր, որ ես այդ հարցին ցավ ուզում եմ։ Ես ինչքան որ իմ ընտանիքում ծնված օրվանից ապրել եմ եւ տատիկի սորոք, papայիս մամայի օրոք եւ հետո եւ մինչ վերջին օրերը Եվ եթե դա էլ ինչ-որ կապ ունի, որ ես երջանիկ երեխա եմ եւ սիրով երեխա եմ, որովհետեւ ես ոչ մի պրոբլեմ չեմ տեսել եւ դրա մասին չեմ իմացել։ Բնականաբար անհնարին է, որ ընտանիք լինի առանց պրոբլեմի։ Դա բացառվում է, բոլորն էլ պրոբլեմներ ունենում են, բայց ես դրանց ականատես չեմ եղել։ Իմ մաման իմ տատիկի հետ է ապրել մինչեւ վերջին րոպեն եւ հորաքույրս Պիցերում էր ապրում, մամաս էր հոգտանում տատիկիս հիվանդությունը եւ այլն։ Մամաս, գիտեմ, եղբարթում կար մի մարդ, որը պատրաստում էր բուսական յուղեր, այն ժամանակ քաղցկեղի դեմ տատիկիս երկար տարիներ պահեց։ Մամաս ամեն առավոտ գնում էր այնտեղից թարմ յուղերը դեղամիջոցը բերում էր տատիկիս համար։ Երկար 10 տարուց ավել տատիկս քաղցկեղով ապրեց առանց քիմիաների, առանց որևէ բաների։ Այ քեզ բան։ Եվ դրա համար եմ ասում, օրինակ հիմա շատ պատմություններ ես լսում, չէ՞, ասենք որ պրոբլեմներ են ընտանիքում լինում, դա նորմալ է։ Դա։ Եթե կարողանում ես հաղթահարել այդ պրոբլեմը, ուրեմն հետո ամեն ինչ լավ է լինում։ Բայց եթե չես կարողանում հաղթահարել, իրար տանջում եք, ավելի լավ չի ճիշտ մարդու գտնես, ով որ քեզ կյանքը կգեղեցկացնի։ Էմ, ամենաանսպասելի բանը աշխարհում Դոդոյի ու Նադյայի իրար հետ հանդիպումն էր, որի ամենասիրուն արդյունքը դու ես անշուշտ, ես միշտ ասում եմ, երկուսի լավագույն ստեղծագործությունը։ Բայց ինչքան որ Դոդոն երևակայություն ուներ եւ ինձ երազող մարդ էր, Դավիթը Բեջանյան, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ։ Չէ։ Նույնիսկ ոչ այդքանը։ Ոչ մի կոչում։ Վիկիպեդիայում գրված է Դավիթ Բեջանյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արչունի կոչում։ Իսկ մամաս վերջին 1 տարի առաջ ստացավ, միջև մահը, միջև անալը 1 տարի։ Ես ի դեպ զարմացա, որ այդքան ուշ էր ստացել Նադեժդա Սարգսյանը մշակույթի վաստակավոր արտիստի կոչում։ Այսինքն Դավիթ Բեջանյանը չունի կոչում, բայց գրված է Վիկիպեդիայում իր մարդը հավելացրել։ Օ՜։ Հետաքրքիր է։ Այդ հետաքրքիր է, որովհետև երբ որ Դավիթը Բեջանյան իրագործում էր ամենածանր ու ամենահետաքրքիր եւ ամենամոդեռնիստական մտածողության քանդակները, այլ չեմ խոսում իր երաժշտական գործունեության մասին։ Շատերը նաեւ չգիտեն, որ papas 2 տարի Գերմանիայում դասավանդել է քանդակագործություն։ Շատերը չգիտեն, որ օրինակ Լիոնի Սուրբ Հակոբ եկեղեցու խորանը ամբողջությամբ պատրաստված է Տուֆ քարից papայիս ձեռքերով։ Օրինակ 92 թվականին Քյոլնի հայկական եկեղեցին էլի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եւ Սահակ Պարթև քանդակներով Քրիստոս եւ 12 առաքյալները, քո ասած Լիոնի Սուրբ Հակոբի զարդարանքն է եւ Բոննի տաճարում էլ էլի, այսինքն Բոն քաղաքում մինիստրությունների 93 թվականին։ Դա լավ պատմություն պատմամ։ Պատմ։ Ուրեմն Արցանը 91 թվականին էր մեր տանը պատրաստվում եւ երբ արդեն Արցանը պատրաստ էր եւ պետք է մեկնեին, որպեսի տեղադրեին Արցանը, Հայաստանում այդ ժամանակ, չգիտեմ, կառավարության անդամները գնում են առանց քանդակագործի, որպեսի Արցանը տեղադրեն։ Շատ հակական ընտանիքներով հավաքվում են եւ գնում են հազի վիզա են ստացում, որպեսի Արցան տեղադրեն, այնտեղից մինիստրության անդամները ասում են, ի՞նչ է, ու՞ր է քանդակագործը, ասել են քանդակագործը այստեղ չի, որովհետեւ սպոնսորություն չի եղել, որպեսի քանդակագործին տանեն։ Ընդ որում քանդակը նվիրված է այն բանին, որ երկրաշարժի ժամանակ առաջին օգնությունը, առաջին ինքնաթիռը օգնությամբ եղել է Գերմանիայից։ Եվ որպես շնորհակալություն, իբրև
արծիվը մարդուն գետնից դուրս է հանում, արծիվը գերմանացին է եւ բնականաբար երկրաշարժից տուժած մարդիկ։ Գերմանացիները հետ են ուղարկում բոլորին, ասում են միջև քանդակագործը չլինի, մենք չենք լինի։ Այդ ժամանակ իրենց մինիստրը, մամայիս եւ պապայիս հրավիրում է անձամբ բացմանը եւ այդտեղից պապաս արդեն առաջարկ ստացավ, որպեսզի դասավանդի Գերմանիայում 2 տարի քանդակագործություն արի։ Բժություն։ Այո, իսկ քո կարծիքով Նադյան, որպես կին ու որպես ստեղծագործող, շատ է ունեցել սև գծեր։ Դե իրանց ժամանակ ավելի դժվար է եղել, այն ժամանակ արգելում էին երկչին շարժվի բեմում։ Այդ ժամանակ բացի ռուսերենից եւ հիմա երկեր մեր շատ լավ ընտանիքի ընկերներից մեկը միշտ ասում է, ես կյանքում չեմ մոռանա տելևիզորը միացում էր, ինչ որ տարօրինակ հնչողությամբ տարօրինակ երկեր էին հնչում, որոնք պարտադրված էին երկիչները կատարում ռուսերեն առանց շարժվելու։ Ստատիկ, հա, ստատիկ պետք է լիներ, էլի, որևէ բան ստանդարտից դուրս արդեն բարկացնում էր։ Բայց նայ, գուցե խորհրդային միությունը գիտեր մարդու մասին ճշմարտությունը, որը մենք չգիտենք։ Չէ, կարելի այդքան շատ բաց թողնել բոլորին։ Հենց է։ Ազատություն։ Նայ, եթե վերցնենք մեր այսօրվա արտիստական աշխարհը, ի՞նչ է կատարվում։ Լավ, որոշենք, որ ազատ են ամեն մեկը երկելու այն, ինչ որոշում են։ Բայց դա ի՞նչ է։ Չեմ կարող բացահայտել, որովհետեւ չեն տալիս երկերյանները չեն ասում, որ չսարսափենք։ Բայց գիտես, վերադառնամ քո ասածին, ասեմ, երբ որ մամայիս ասում էի, «Մամ, դու դե լինում էր, չէ, մենք լրագրողներ ունեինք, ովքեր կեղտոտելով մեկի կյանքը փորձում էին»։ Միշտ։ Դե իմ ժամանակ երկուսն էին, տենց։ Երբ որ զանգում էր, ասում էր, ինչի ես տենց ասում։ Ախր դու ծանոթ ես, ինչի ես տենց խոսում, ասում է, կներես, ես ինչը իմ բարեկամն է, ես իրան բարձացնելու համար պիտի քեզ իջեցնեմ։ Իջեցնեմ։ Եվ ասում էի, «Մամ, ո՞նց ես դիմացել ես ամեն ինչը։ Չի կա, անհնարին է, պետք է մարդը ռոբոտ լինի, որպեսզի այսքան վատ չար էներգետիկա դիմանա»։ Ինքը ասում էր, «Ես չեմ դիմացել, պապատա դիմացել»։ Ո՞նց էր դոդոն դիմանում։ Այ այդ Նայ, համար էլ շուտ մահացավ մարդը, որովհետև սրտի պահելով, ներս գցելով եւ այլն, սիրտը չդիմացավ։ Անհնարին է դա դիմանալ։ Մենք ո՞նց ենք դիմանում։ Մենք երևի իսկական չենք։ Մենք չենք։ Լավ, դա պատասխան է։ Մենք չենք, մենք։ Եթե վերցնենք քեզ, ակտիվ ստեղծագործ անհատ մարդ, որին ժամանակին Նադյան ամեն ինչ անում էր, որ չերկի, իմանալով արտիստական կյանքի դժվարությունը, եւ հետո դու ամեն դեպքում այդ պատերը հաղթահարեցիր, ջարդեցիր, որովհետեւ դու երաժշտությամբ էիր պարուրված ամբողջությամբ, հա։ Այո։ Եվ վերջում, վերջը դու դարձար երգչուհի ու բեմներ քո հիմնական սիրո դաշտը, արտահայտման տեղը։ Եվ քո կյանքում հայտնեց Վահեն։ Չի եղել արգելք։ Ես գիտեմ, որ չի եղել։ Չի եղել որևէ խմբագրվում քո անձի, այսինքն դու իսկապես ամբողջապես ընդունվել ես նրա կողմից եւ հակառակն էլ արել ես։ Բայց երկը пассив է քո կյանքում։ Անտվորում ասեմ, որ Վահեն ընդհանրապես ոչ մեկին չի ճանաչում, չի։ Դե լավ, ինձ ճանաչում է արդեն, մենք իրար հետ ընկերներ ենք։ Օրինակ, շատ ծիծաղալու պատմություններ կա, որ իսկապես ասում եմ, գիտես, ես ինչ երկը, որ դու տենց մեկում ես երկում ես, ես ինչ մարդն ա երկել, դու էլ ասում ես, հա, ես չգիտեի։ Ու տենց բաները ինձ թվում ա դա կապ ունի, օրինակ, ես չեմ կարծում, որ իրան դա հետաքրքիր է, որովհետև ինչպես դու ասացիր, ինքը ինձ ընտրել է, ես էլ նրան եմ ընտրել, մենք իրար շատ նման ենք։ Ուղղակի մի կարևոր գիծ կա, որ նրա մոտ ավելի ճիշտ է, նա մարդուն միանգամից սկանեան։ Տեսնում է եւ ինձ ասում է, բայց ես դեռ փորձում եմ մարդու մեջ ինչ որ մի կերպ ցենց քերել, մի բան գտնել, որpիսի դա այդքան էլ վատ չլինի, բայց նա չէ, միանգամից ասում է, «Սա այսպես է»։ Չի սխալվել երբեք։ Չէ, երբեք չի սխալվել։ Վայ ջան, ես հուսով եմ իմ մասին մենակ լավ բան էր։ Հավատա։ Բայց ես հավատում եմ նրան ու այդ տեսողությանը հավատում եմ։ Ինձ թվում է, ես հուսով եմ ես էլ ունեմ մի քիչ դրանից, ու իմ բոլոր հարազատ ընկերուհիների կողքի տղամարդկանց առաջին մի ռոպե, եթե ես տեսա, զգացի, որ այդ մարդը իր մարդն է, ուրեմն վերջ։ Բայց դա շատ լավ բան է։ Այդ շատ լավ բան է։ Չէ։ Դու նախապես գիտես, ում հետ ես շփվում, Նադյան, բոլորին գիտես։ Այո։ Դոդոն մարդկանց դատում էր իր արշինով, բարի,
ուրիշ լայնախոհության բայց դես պապաս մի անգամ ինչ ասաց ասաց մարդը քո քոլեջի համար է այստեղ եւ լավ չի լինելու վերջը բայց մամաս գուլեր տալիս Իսկ այսօր քոլեջը անվանվել է Շարլ Ազնավորի անվան քոլեջ։ Մեհերի պահով հասկացել էր։ Չէ, չեմ ուզում անուններ տալ։ Առհասարակ այդ քոլեջը որպես կինոսարքավորումների քոլեջ շատ երկար տարիներ շատ пассив էր աշխատում, երբ մամաս նշանակվեց տնորեն, այդ շենքում նույնիսկ պարտաները, աթոռները վերածնում ստացան։ Կերած պարկետներով տարածքեր։ Այո։ Բայց այսօր չգիտես ինչու, երբ մամաս մահանալուց առաջ ասում էր խոսքեք տալիս, որ իմ անունով կլինի քոլեջը։ Ես հիշում եմ ոնց էինք մենք փորձում ինչ որ կեր։ Եվ աշխատակիցները հոգեհանգստի օրը միասին որոշում էին ստորագրություն հավաքեն, որպիսի դիմեն մշակույթի նախարարություն, մշակույթի եւ կրթության նախարարություն։ Բայց ստացվեց, ինչպես ստացվեց։ Դու ափսոսում ես։ Չէ։ Չեմ ափսոսում, առհասարակ, որտեղ մամաս Նադեժդա Սարգսյանն է։ Եվ նրա անունը կարիք չունի որևէ քոլեջի, որպես իր հիմքի միշտ բարձրաձայն։ Առհասարակ, ինչքան որ մարդը կարողա, ես ողջունում եմ նրանց։ Մարդը պետք է կարողանա հասնի լինի մի քիչ կարիերից։ Երբեք տականությունը չեմ կարող ողջունել ու ընդհանրապես համաձայն չեմ ես քո արտահայտությանը։ Դու ասացի։ Որևէ տականություն լինի սովորական անծանոթ մեկի նկատմամբ, թե հարազատ հոգու նկատմամբ, մնում է տականություն, ինչպես որ դավաճանությունը։ Եվ ես կարծում եմ, որ այն պահից, որ մենք բոլորս մարդկությունը սկսի անվանել իրերը իրենց անուններով, հնարավոր է աշխարհը սկսի արդեն դառնալ ավելի առողջ։ Քանի դեռ մենք լղոզում ենք տականությունը կոչելով կարիերա կամ ողջունում ենք, այդ Վերջում բադ բանի է վերածվում։ Կպատմես Կիրկորովի հանդիպումը Նադյայի հետ։ Դա եղել է ինձնից առաջ, եւ ես եթե փորձեմ գտնել Նադյայի կյանքը բաժանում է երկու բազիկո ծնունդից առաջ եւ երկու ծնունդից հետո։ Կար մի հատ նկար, որը Կիրկորովը հետեւը գրել էր, որ շատ ուրախ եմ, որ քո հետ ծանոթ, այդ ժամանակ ինքը դեռ Բուլղարիայում միասին կոնկուրսների էին կարծեմ մասնակցում, այդ ժամանակ են ծանոթացել եւ նկար էր տվել flyer-ը ոնց որ նկար հետեւը գրված, որ շատ ուրախ եմ, որ մենք ծանոթացանք, հուսով եմ մի օր բախտ կվիճակվի միասին համագործակցություն։ Я буду мечтать о том дне, когда мы споём вместе։ Այսինքն Կիրկորովը մինչեւ Ալլա Բարիսովնա Պուգաչովային հետ մերձենալը արդեն գտել էր իր համար յուրահատուկ կերպ։ Չի ասի, որովհետև մամաս միշտ ասոցացվել է, որ իր կողքին կա Դավիթ։ Ինչ կապ ունի Դավիթի ներկայությունը։ Դու նկատի ունես որպես նկատմամբ հյացի։ Չէ, երևի ավելի շատ ընկերական կոնկուրսների ժամանակ ընկերացած իրավիճակ։ Ինչ թվում է, չգիտեմ։ Իհարկե դու դեռ մնացել ես մեր փոքր Էմին այդ հարցում, ես մեծացա։ Իսկ Նադյան շքեղ կին էր։ Այդամը բարձրանում էր, բեն տարածությունը լցվում էր, ոչ պարողները էին պետք, այն տարօրինակ պարողները։ Գնում էին ինչ որ տեղ, մեկ էլ ինչ որ մեկը ասում էր Դավիթ ջան, հազար անգամ ներողություն եմ խնդրում, բայց էլ չեմ դիմանում, պիտի ասեմ, ես ամբողջ կյանքս սիրահարված եմ եղել ձեր տիկնոջը։ Պապաս էլ շատ նորմալ էր ընդունում եւ ասում էր, բայց մենակ ին բախտը բերեց։ Իսկապես։ Ինձ այդպես մեկ-մեկ որ գալիս են լավ, շատ հաճելի կանայք, ասում են Նազենի ջան, այնքան ենք սիրում ձեզ ընտանիքով, ասում եմ, հա, ճաշակով ընտանիք։ Հիմա փորձում եմ տեսնել նկարը Դոլինայի հետ։ Այո։ Յա, այս ինչ միջերմություն։ Շատ մտերիմ ընկերներ են եղել, նույնիսկ նախավերջին համերգը, մեծ համերգը, որ եղավ օպերայում, եթե չեմ սխալվում, 90-ականների վերջեր, Դոլինան պահանջեց, որպեսզի իր լիմուզինը լի ծաղիկներով, լի համերգից հետո հավաքված ծաղիկներով Գա ձեր տուն։ Գա տատիկի տուն, որովհետև ինքը երկար ամիսներ ապրել է մամայիս, մամայի տանը։ Հա։ Եվ երբ լիմուզինը կանգնեց տատիկի տանը, բոլոր ծաղիկներով հետևից լրագրողները մտան, իսկ տատիկս մի քիչ ուրիշ լեքսիկոնով էր խոսում, վատ-վատ բառեր էր ասում Դոլինային,
օրինակ վատ բարերով դիմավորեց, արի այ տա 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 տա, մեկ է Դոլինա նույն բանը հայերեն պատասխանեց, լրագրողները զարմացած ու այս կինը հայերեն խոսում են էլ այդպիսի վատ բաներ, որտեղ տատիկը սովորեց մեր Դոլինային, որ հարցնում էր Մանյուշ տատի, ինչ պիտի ասեմ հայերեն, ինչ չգիտեմ ինչը, ինչպես է հայերեն, որ ինձ հարցնում են պատասխանը, տատիկս է սխալ վատ բարեր էր սովորացնում, ասենք բարևի փոխարեն ինքը բարևի փոխարեն ուրիշ բարեր ասում եւ հայտարակ էր լինում։ Ես ուզում հասկանալ աշխարհում երկու իրար հետ կապ չունեցող մոլորակը առաջին հայացքից ո՞նց են գալիս իրար գտնում։ Սերպանտինում Աքսել Բակունցը մամայիս չգիտեմ ինչ որ մեկը ասել էր, որ կա այսպիսի երիտասարդ, այդ ժամանակ մամաս իր հոր եղբայրները, մեկը սաքսոֆոնիստ էր, մեկը բարաբանշիկ եւ այլն, իրանք իրանց խմբով գնում էին տարբեր տեղեր, փոքր ակումբներում երգում էին, ընտանիք էր կոպիտ ասած, բայց միևնույն ժամանակ մյուս կողմը, պապիկիս կողմը եւ այլն, կային մարդիկ, ովքեր արգելում էին, որովհետեւ այնտեղ բոլորը դատախազ էին, ոստիկաններ, չգիտեմ, միլպետներ եւ իրանց թորնիկը չպիտի երկի, բայց պատմում են ինձ մորակվիրս միշտ պատմում, ասում է, պապին որ գալիս էր, սպիտակ ձիով էր գալիս, միլպետա եղել պապիկը իրանց եւ որպեսի մամաս չերքի, ճաղեր էին անցկացրել պատուհաններին, որպեսի մամաս չփախնի երկելու համար, իսկ մամաս տատիկիս նոր գնված վարակույրները պոկում էր, շորեր էր կարում բեմական եւ գնում էր երկելու, ինչ որ մեկը ասում է, որ կա այսպիսի մի երիտասարդ, որը երգում է շատ լավ պանկ, ջազ, ռոք եւ այլն, այդ ժամանակ արգելված երաժշտություն էր, ռադիոյով պատմում են, որ ինչ որ գտնում էին, չգիտեմ որտեղից խշշոցներով երգեր, սովորում էին ինչ լսելով, բարերը լսելով եւ երգում էին։ Այդ ժամանակ Աքսել Բակունցը կանչում է մամայիս Սերպանտին եւ պապաս արդեն լինելով Աքսել Բակունցի հետ ընկերներ։ Տեսնում է մամայիս այդտեղ։ Եվ մամաս 18 տարեկան է եղել, պապաս էլ 10 տարի մեծ։ Դու գիտես ինչ անուն ունես։ Ես իմ տատիկի անունը ունեմ։ Դու ունես իմ մայրիկի անունը։ Այո։ Եվ դու ունես քո տատիկի անունը։ Եվ աշխարհի ամենասիրուն անունը ամենասիրուն մարդկանց է պատկանում։ Ու ես այն օրը գիտես ինչ էի խորացել, 2011 թվականին փետրվարին, երբ Դավիթը Բեջանյան մահացավ, այդ 11 թվականի դեկտեմբերին էլ մայրս մահացավ։ Այո։ Ու ես այնքան լավ եմ հիշում այդ օրը ձեր տանը։ Չգիտեմ, շատ լավ եմ հիշում, ու հիշում եմ նաև այն, որ քո ուղեղին դեռ չէր հասել այդ փաստը, ինչը շատ նորմալ է, որտեղ ահավոր ուժեղ ստրեսը, իհարկե շոկային ստրեսը, տես դու մայրիկիդ համար պայքարել ես 8 տարի, ու դա հավատա մեծ փոփանք է, որովհետև քեզ թվում է, որ դու կարող ես փոխել ու դու փոխում ես իրականում, 8 տարին դա մեծ ժամանակ է։ Դա մայրս պայքարող մարդ էր, իսկ պապաս չէր պայքարում եւ ինքը շատ արագ ուղակի հանձնվեց։ Ես համաձայն չեմ, որ ինքը պայքարող չէր։ Չէ։ Լսի, Դավիթը պայքարելով հասավ Նադյային, Դավիթը պայքարելով պահեց։ Բայց ուրիշի համար է գուցե պայքարել, ինքը իր համար չէր պայքարում, որովհետև տես, ինչու են, ասենք, անպայման ինչ որ պատերազմի միջոցով քանդակի մասին ինչ որ նյութերը լավ պատրաստվում եւ այլն։ Ես ուզում եմ հասկանալ, Դավիթը այդքան իրական այն երաժշտությունը, որը հնչում էր Նադյայի ստեղծածով այն թվականներին, եւ այն քանդակները, որոնք ծնվում էին Դավիթի ձեռքերից ու երևակայությունից, իրական շատ համահունչ էին, ժամանակակից էին, ասելիքով էին, էքսպրեսիվ էին եւ այն էր, ինչը պետք էր։ Ամենասիրուն համագործակցությունն է քո յանքի, համագործակցություններից մեկը կամ գուցե ամենասիրուն։ Մեր ընկեր Հայկոյի հետ էր։ Հետաքրքիր է, որ Հայկոն իր բոլոր համերգներին շատ հատընտիր կերպով ընտրում էր կոնկրետ մարդկանց ներկայությունը։ Եվ ես հիշում եմ 2006 թե 7 թվականի իր համերգին էր, որ դու այդ փրփուր շորերով դուրս եկար եթերային, նեղ, բարակ ու գիտեր։ Վերջին համերգի ժամանակ զանգեց, ասաց, «Եմ գաս, ես չեմ հիշում օրերի հետ կապված ինչ որ խնդիր կար, որ ես չկարողացա մասնակցեմ», ասաց, «Մենակ գիտես, քեզ եմ զանգել»։ Ասեցի, «Փորձեմ», բայց չկարողացա եւ շատ եմ փոշմանել, որովհետեւ
մեր դուետը, մեր համագործակցությունը միշտ բարձր որակի բան է տվել։ Ես անցած օրը համերգի համար նախապատրաստական աշխատանքների շրջանակներում նստած էինք եւ զրուցում էինք ադմինիստրատոր թիմի հետ։ Ես հաշվեցի, ես Հայկոյին 30 տարի է ճանաչում եմ։ Եվ մենք իրար հետ երբևիցե չենք ունեցել ոչ մի տարաձայնություն, դա իհարկե նորմալ չի, նույնիսկ վտանգավոր է, երբ մարդու հետ չես ունենում եւ վատ բան եւ լավ բան։ Հայկոն էլ չէր սիրում կոնֆլիկտներ։ Ես հասկացա, որ երբ առաջի անգամ ես նրան տեսա, ոնց եմ ես իրան հիշում։ Նայրիում ինքը Արարատի պատվալի երաժիշտների հետ միասին եկել էին Վլեի հետ։ Մի արա։ Վլեի հետ, այո։ Եթե չեմ սխալվում, երգչուհիներից մեկի առաջին հարսանիքն էր։ Ես։ Ու Հայկոն Վլեի հետ եկել էր հարսանիքով։ Հարսանիք երգելու։ Մամաս պապաս էլ քավոր էին։ Նայ, չեմ շարունակել։ Չի ասում, բայց Ես Վլեն երկը երկելը վերջացնելուց հետո ասաց, ուզում եմ խնդրեմ, որպեսի մեր երաժիշտներից մեկը պապայիս ճանաչելով իհարկե մի երգ կատարի։ Չէ, Վլեն ներկայացնում է, որ ուզում եմ մի երգ կատարի, երգ կատարի մեր երաժիշտներից մեկը Դավիթի համար։ Այո, որտեվ գիտեր պապաս ինչ երաժշտություն է սիրում։ Okay։ Եվ դուրս է գալիս Հայկոն, երգում է Կարուզո։ Կարուզո, որը ես լսել եմ մեր տանը, երբ այսքան երեխա էի։ Այո, իսկ պապաս նստեց բեմի ամենամոտ անկյունում, որտեղ երգիչին ավելի շատ մոտ է, ու սկսեց հոնգուր լաց լինել։ Այդ օրվանից մենք դարձանք ընկերներ։ Ես փոքր երեխա էի, իրանք ինձ մի քիչ լուրջ չէին ընդունում։ Բայց հետո երբ ես արդեն մեծացա ու իրանք տեսան, որ ես իրանց հետ կարող եմ զրուցել, երգել, միասին աշխատանքներ էինք անում, ձայնագրություններ եւ այլն եւ այլն, եւ հետո մենք Հայկոյի հետ եւս մի ընկերոջ է դարձա, երրորդ ընկերը կար, շատ ամենօրվա ընկերներ։ Աբուլը։ Խնդրում եմ։ Այո։ Մենք 24 ժամ 7 օր իրար հետ ստուդիայում էինք, համերգների էինք գնում։ Ես չգիտեմ։ Ավելի լավ, ավելի մոտ ընկերներ ոչ ոք չի եղել։ Դա տևեց երկար տարիներ շարունակ, հետո ամեն մեկս գնացինք մեր ուղությամբ եւ այլն եւ այլն, բայց մեր ընկերությունը տևեց երկար տարիներ, մինչեւ վերջին մի քանի ամիսը, երբ արդեն նա մի քիչ լավ չէր, մի քանի երկու ամիսը վերջին, որովհետեւ երբ ես իր հետ խոսում էի, մեր պիրիպիսկեքի մեջ ասում էի, հերիքա, գալու եմ հասնեմ այդտեղ վատա լինելու։ Բայց իմ համար ինքը դեռ կա, որովհետեւ գիտես, եթե մարդը, օրինակ ես երկու ծնող եմ կորցրել, ինձ համար դրանից ավելի վատ կորուստ իհարկե չի կարող լինել։ Ես դա ընդունել եմ եւ հասկացել եմ, որ դա կյանքի ամենավատ բանն է, ինչ կարող է լինել։ Կարող ավելի վատ բաներ կան ուրիշների համար, բայց ինձ համար դա եղել է ամենավատ բանը։ Եվ բայց Հայկոյի վրա ես պատկանում եմ։ Բայց երբ ծնողը հիվանդ է, դու սպասում ես, որ մի օր այդ օրը գալու է։ Երբ քո ընկերը ընդհանրապես առողջ երիտասարդ մարդ է, որ ամբողջ օրը կյանքն է վայելում եւ մարդկանց ընդհանրապես չի խանգարում, դա աբսուրդ էր։ Ճիշտը որ ասեմ, իմ ստրեսը այնքան շատ էր, որ ես ընդհանրապես ոչ ոքի հետ ոչ խոսացել եմ, ոչ զրուցել եմ, միայն բժիշկս տեսավ ինձ, երբ ամբողջ ձեռքս քարացած գնացի ու չդիմացա, ուղղակի բժիշկի կաբինետում շատ լացեցի, թողեցի, դուրս եկավ։ Իմը դուրս չի եկել։ Չէ, ես դեռ մի քիչ կռվում եմ հետը։ Ես պրոստ իրան տեսնում եմ, որ ինքը դեռ կա, որովհետև իր ձայներով մեսեջներ ամեն ինչ որ ժամանակ տեսնում, ոնց որ ինքը լինի, ուղակի հեռու լինի։ Սիրում ես կամ-կամը։ Ես չեմ պատկերացնում որևէ երգ Հայկոյի գրածներից, որ իմ դուրը երբևիցե չի եկել։ Հա, շատ ճաշակավոր երաժիշտ։ Իսկ երբ առաջին անգամ լսեցի Վարդագույն քաղաքի երգը, ես հասկացա, որ
Ես հասկացա, որ ինքը իսկական քաղաքի տղան երկիչն է, երաժիշտն է, տղան է։ Երևան, այո, սիրում եմ։ Երևան, սիրում եմ քեզ, Երևան, սրտում ասես։ Ինչ է որ լինի։ Նանանանանան երկուսով։ Շատ էկոյական է։ Դեսի, դու աշխարհի լավագույն երաժիշտների հետ իսկապես շփվել ես։ Ու այդ խմորման մեջ ես եղել։ Դե Մուրզոն, Մուրզոն։ Վերջնա։ Մուրզոյի անունը ես եմ դրել Մուրզո։ Հա։ Այո։ Արա Թորոսյանի անունը Մուրզո է։ Կատվի թեմայով։ Այո, մենք Բեյրութում համերգներ էինք, դրա հետ կապված։ Այդ խայտարակ վիդեոն է, Բեյրութի, որ կիսամերկ աղջիկները բարում են։ Չէ, դա ուրիշ խայտարակ վիդեո։ Ուրիշ խայտարակ վիդեո, այդ ժամանակ դեռ ուրիշ հայերի թիմ էր, Մուրզոն չկար, այդ ժամանակ բալկոնում էինք Բեյրութում եւ կատուներ էին տակը ձայներ հանում, բալկոնի տակը ձայներ էին հանում։ Ու Մուրզոն էր արել, չէ՞, իրանց առանջրով կատուների։ Միացավ կատուների այդ ձայնին, ես էլ նրան միացա։ Եվ Շուրեկը ասի այսօրվանից քո անունը Մուրզոյա։ Չգիտեմ ինչու, ինչ էր փչել, ես էլ Մուրզոյին շատ եմ սիրել։ Միշտ ինքը իմ ամենամոտ մարդկանցից է եղել։ Ասենք պապայիս հիվանդանոցից որ զանգ ստացանք գիշերը 4-ին, առաջին զանգը Մուրզոյին եմ արել։ Հայաստան լավագույն ապարատուրան առաջինը պապասա ներբերել։ Ներգրել։ Ներգրել։ Եվ դրա համար 6 ամիս ԱԱԾ-ի պատվալում են անցկացրել։ Դավիթը Բեջանյան, ԱԱԾ-ի։ Գիտես, ինչ հոդվածով։ Կապ արտասամանցու հետ։ Օ՜։ Այո։ Մի ուրիշ շատ հետաքրքիր ֆայլ է, մի ուրիշ։ Ինչու՞ եմ միած դիմեք ԱԱԾ-ը, դոկումենտները վերցրեք, կտեսնեք։ Հա, այդ պետք է անպատ։ Եվ մամաս շատ, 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 եթե չեմ սխալվում, ես արդեն ծնված եմ եղել 80-ականների սկիզբա եղել։ Մամաս բոլոր իր ընկերների օգնությամբ ստորագրություն հավաքելով եւ այլն որ կարողանան պապայից շուտ հանել, որովհետեւ ինքը ապարատուրա էր բերել եւ որտեղից էր բերել, Գերմանիայից, չգիտեմ, արտասահմանից ապարատուրա էր բերել, որ իրանց երաժիշտները պիտի ամենալավ գործիքներով նվագեն, նույնն էլ հետագայում Մուրզոյինց ժամանակաշրջանի երիտասարդները տունը վարկ էին դնում, գնում էին Դուբայից, չգիտեմ, Led Zeppelin-ի նվագած վերջին ապարատուրան բերում էին, որպեսզի իրանց երաժիշտները լավագույն ապարատուրայով կարողանան աշխատել։ Իսկ հիմա աշխարհի ապարատուրան կա, բայց ո՞նց են սպասում։ Լուիս չկար, 20 րոպեով լուիսը տալիս էր, Սոնիկը գրում էր help, help, help։ Լուիսը կտրում էին, Սոնիկը ասում էր օգնեք ինձ, կներես Սոնիկը, այդ Սոնիկը չի։ Այս Սոնիկն է։ Դա ստեղնաշարային գործիք է, Սոնիկն է։ Այն ժամանակներում համարվում էր ամենալավը, տես 12 եւ Trinity, չգիտեմ, ամեն ինչ ինչ նոր էր դուրս գալիս, մամայից խմբի երաժիշտները պիտի ունենային եւ վայելեին։ Պատմես ինձ, խնդրում եմ, Ռոբերտ Ամիրխանյանի այն երգի մասին, որը Նադյայից հետո էլ ոչ ոք չկարողացավ այդ բորակի երգել։ Արևոտ անձրև։ Երկը մոտապես 6 ամիս առանջրովկայ արել, որովհետև ինչ անում էին, մաքսիմում փորձում էին թողնել մայեստրոյի նվագակցությունը, գարմոնիաները, իրավունք, ոչ ոք իրավունք չուներ փոխել այդ գարմոնիաները, ուղղակի մայեստրոն կսպաներ երևի այդ մարդկանց, բայց ասեմ ավելին, իմ բախտը բերել է, ես այն մարդկանցից եմ, ով վայելել է Ռոբերտ Ամիրխանյանի նվագակցությամբ մի ամբողջ գիրք, որ գալիս էր մեր տուն, գիտեր, որ ես իր երգերը շատ լավ եմ սովորել եւ շատ եմ սիրում։ Ինքը նստում էր, ժամերով նվագում էր, ես էլ հետահավասար երգում էի։ Ունեն ձայնագրություն։ Ես չունեմ ձայնագրություն, բայց դա վառապացույցներ նրա, որ նա ուղղակի ինձ թույլ էր տալիս կատարել իր երգերը եւ
միայն այն դեպքում, երբ որ իհարկե հավանություն տա գարմոնիաների հետ կապված, ամեն դեպքում պրոբլեմ լինում է միշտ մայստրոյի հետ կապված։ Պապայիս հետ շատ լավ ընկերներ են եղել, ցավոք սրտի ես նրան այլևս չեմ տեսել պապայիս մահից հետո, չգիտեմ ինչու, բայց կան մարդիկ, ովքեր մեծություն են, ինքը մեծ երաժիշտ է եւ նման այլևս երևի թե չի լինի, որպես կոմպոզիտոր, որպես պիանիստ, որպես, չգիտեմ, ուղակի բարի ամենաբուն իմաստով երաժշտություն։ Ինքը նման տեսակից է։ Մի ակորդի մեջ մի ամբողջ սիմֆոնիա։ Այո, բարդ, շատ բարդ։ Այո, բայց ինչպես պապաս էր ասում, մարդը չի կարող նորմալ լինել, եթե ինքը ստեղծում է խենթ երաժշտություն։ Դոդոն, ես ոնց եմ սիրում նրան։ Եվ երբ հետո իրանք չեն լինում, հետո ես հասկանում իրանց ասած բառերը, հիշում ես, եւ երբեմն ես ինձ բռնացնում եմ այն մտքի վրա, որ մարդիկ կարողա հոգնում են, երբ խոսում ես, ես օրինակ եմ բերում, որ ինձ սենց են ասել, ես սա եմ լսել, մամա սա էր ասում, պապա սա էր ասում, ես եթե ինչ-որ մեկին ներվայնացրել եմ, ներողություն եմ խնդրում, բայց դա ուղղակի երևի թե ինձ մխիթարանքի տես սակ է ինչ-որ չապով, որ ես փորձում եմ հիշել նրանց ամեն ասածը։ Ես հիշում եմ Նադյայի վերջին օրերներ, նախավերջին օրներ իր կյանքի, եկանք հիվանդանոց, պարկած էր, ես դե չեմ կարող չնշել, որ ոչ մեկի չհիշեց, ինձ բնականը հիշեց, ոչ միայն տեղը բերեց, այլև հիշեց, վերնիսաժ հաղորդում են, ժամանակ Արմինիա TV-ով հասցրեցինք անել վերնիսաժ, շատ գոհ էր այդ օրը ինձնից, ես շատ թրթիրով էի վերաբերվում նրա հաղորդում, ամեն բան հիշում է։ Առանց Նադեժդա Սարգսյանի անհնար է պատկերացնել հայկական շոու բիզնեսի զարգացման ընթացքը, նրա դպրոցն են անցել հայկական շոու բիզնեսի բառ աստղերից շատ-շատերը։ Սերպանտին, Հայաստանի պետական էստրադային նվագախումբ, հայեր համույթ, դորեմի երաժշտական մրցույթ եւ բազմաթիվ նախագծեր, որոնց ոչ միայն հեղինակ, այլեւ իրագործողը եւ իր ավարտին հասցնողը եղել է հենց նա, անկոտրում կամքի տեր, անհավանական էներգիայի տեր, մեր շատ սիրելի Նադեժդա Սարգսյանը, ով այսօր մեր տաղավարում է իր գործընկերների եւ ընկերների հետ միասին։ Այսօր մեր տաղավարում է Նադեժդա Սարգսյանը, երգչուհի, պրոդյուսեր, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Նադեժդա Սարգսյանը։ Իմ երազանքը, Արտակ ջան, եղել է ոչ թե երգչուհի լինել, այլ դերասանուհի։ Ես ուզում էի դերասանուհի լինել թատրոնի, կինոյի եւ Եվ դուք կլինեք մեր Սոֆի Լորենը երգչուհի։ Վստահ եմ։ Շնորհակալ եմ։ Երբ որ մամայի զանգում էինք, բոլորը պիտի իմանան, որ երբ որ զանգում են, Նադյան սպիկերով սենց վերցնում էր, խոսում էր։ Եվ երբ ասում էր մամա, դիր ականջիդ, բան պիտի ասեմ, ոչ, սա ճառագայթ, ասում եմ, մամա, դու օրը երկու պաչկա սիգարետ ես ծխում, բայց հեռախոսը մի մարկյան չես ուզում դնես ականջին։ Հետո նա այդպես միշտ քան որ թափանցիկ էր ապրում, իրականում թափանցիկ էր ապրում, բոլորը ամեն ինչ գիտեին, այդ տանը ոչ մի գաղտնիք չկար աստվածին։ Այո, զանգում է, գրում էին Աձուլին կամ ինչ-որ մեկին, ով գիտեի տանը, ասում էի հենց հիմա զանգում եմ, կարևոր բան ունեմ ասելու, չթողնես սպիկերով խոսա։ Տանում էր SMS-ս ցույց էր տալիս մամայիս, մամաս կարդում է. «Չթողես սպիկերով խոսա, կարևոր բան ունեմ ասելու թաքուն»։ Ու այդ դիմացի մարդիկ լսում էին։ Բայց ախր Նադյան չէր կարող իր այդ control-ից բան բաց թողնել։ Իրավունք չկա։ Իրան մեկ էր, որովհետև ինքը իրան ընդունում էր այնպես, ինքը հավատում էր, որ ինքը Սոֆի Լորենին նման ու ինքը միջև վերջ շքել է, որ ինքը Սոֆի Լորենին նման, որովհետև դա իր սիրած դերասանն է։ Մենք կդնենք ու կտեսնենք, որ ինքն նման էր Սոֆի Լորենին ու շատ ավելի ուրիշ էներգետիկա ու նույն ձևի ու այս դիմացի ատամներն են, այդ ճեղքը շատ Սոֆի Լորենյան է։ Լյուդվիգ Վիչաս մեր լավելի նաց, արի մի քիչ քեզ այստեղը մի քիչ կբարձացնեմ, կձգվի, կընկերները կգնա, ասում էր, ոչ, Սոֆի Լորենը ոչ մի պլաստիկ վիրաբուժություն չի արել, մենք էլ ասում ենք նայց, որտեղ դու չգիտես, որ ինքը արել է, դրա մասին չի լուսաբանվել, բայց հաստատ արվել է, արվել է, վզից կարաս իմանաս։
Չար երեխա ես։ Նադյան քամի էր սիրում, եւ նրա բոլոր հակոսների, այդ մազերի, այդ կանգուրների մեջ կար քամի։ Ինքը շատ սիրում էր բացօթյա այդ ստադիոնային համերգները, ու եթե նայում ես, աղջիկները այսքան կարճ շրջազգեստով, կիսաշրջազգեստով, իսկ վերևից միշտ ինչ որ փրփուր շորեր էին, որպեսզի քամուտը խաղա։ Այո։ Հա, Նադյան շատ էր սիրում քամի։ Իսկ մեր տան հատակը փայտից, չէ՞ որ մեր շենքում առաջին հարկի բնակարանները բոլորը բարձր պատալոգներ են ունեցել, որովհետև առաջին հարկերը տրվում էր քանդակագործներին, վերևի հարկերը նկարիչներին։ Հատակը փայտից ամբողջությամբ ծակեր էին, որովհետև ինքը աղջիկներին ստիպում էր, որպեսզի կաբլուկները հագնեն եւ փորձեն ամբողջ ելույթը սկզբից մինչեւ վերջ բարձր կաբլուկների վրա։ Այսօր այդ մարդիկ են մնացել։ Միայն այն մարդիկ, ովքեր նույնիսկ 5 րոպե շփվել են Նադեժդա Սարգսյանի հետ, նրանք են պրոֆեսիոնալ։ Կներեք, 1000 անգամ ներողություն եմ խնդրում, բայց դա այդպես է։ Ամ քո կարծիքով մարդիկ մահից հետո ուր են գնում։ Ինձ թվում է, իրանք տեղավորվում են մեր մեջ, այն մարդկանց մեջ, ովքեր իրենց ամենաշատն են ուզում, իրենց ներկայությունը ամենաշատն են ուզում, եւ դա մի քիչ վախենալու է, որովհետեւ դու ապրում ես նրանցով։ Երբեմն մտածում ես, բայց լավ, ես ուր եմ, իմ մեջ իրանք են, ես հավատում եմ դա, եւ ես փորձում եմ, ինչ որ մի կերպ ինձ գտնել, բայց ես բացի իրանցից ուրիշ ոչ ման չեմ տեսնում։ Երբ ինձ ընկերները զանգում են, ասում են, պիտի մտնես ձայնագրության, ես ասում եմ, ես չեմ ուզում ձայնագրվեմ։ Ես շատ հազվադեպ եմ սկսել երգել, բայց ես հասկացել եմ, որ ես մամայիցս հետո ես չեմ կարողանում երգել այնպես, ոչ թե տեխնիկական պես չեմ կարողանում երգել։ Չէ, հավատացեք, իմ ձայնալարերը մեխանիկա են։ Նա այնպես է դա դասավորել, որ գիշերը ժամը 4-ն է լինի, ես արթնանամ, կերգեմ իր ուզած ամենաբարձր նոտան։ Թրիչքը չունես հոգուդ։ Բայց, այո, գուցե ցանկություն, հոգի, կամ մի գուցե մի քիչ շատ խառն է հիմա։ Երգելու սիրտ չկա։ Երևի։ Ամեն դեպքում ես իմ մխիթարանքը, իմ կյանքը եւ իմ գոյատևելը գտել եմ իմ երեխաների մեջ, որովհետեւ ես նրանցով այնքան ժամանակ եմ ծախսում, որ ես չեմ գտնում որևէ վարքյան զբաղված տխրելու կամ որևէ բան չանելու։ Ես որ մնում էի քո տանը Ամերիկայում, կարճ, բայց մնացի ու վայելք էր ամեն օրը, ես արթնանում էի արդեն 2 հասուն տղա երեխա հետս, ու ամեն վարքյան ես զարմանում էի նրանց, չգիտեմ, Դանիել, ես կուզես, այո, գնա, ոչ, այդ նրանց այո ոչերը շատ հայտնի են, հա, բոլորիս համար։ Դու ո՞նց ես պահում նրանց լեզուն մաքուր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայում, որտեղ նույնիսկ անգլերենը մաքուր չի, էլ ուր մնաց հայերենը։ Մենք տանը խոսում ենք հայերեն, միայն հայերեն, եւ փառք Աստծո, դպրոցը, որտեղ գնում են երեխաները, մանկապարտեզից մինչեւ high school, իրանք գնալու են նույն դպրոցը, դա AGVU դպրոցն է, որը ես համարում եմ լավ ընտրություն եմ արել, որովհետեւ երեխաները, ծնողները, ում տեսնում ենք արդեն տարիներ շարունակ երեխաների միջոցով ծանոթանում ենք ընտանիքների հետ, հասկանում են, որ բոլորն էլ մաքսիմալ փորձում են այնպես դաստիարակել մեծացնել երեխաներին, որպեսզի նրանք լինեն հայասեր, նվիրված արմատներին։ Ընդ որում ասեմ, ավելի շատ եմ այդ նվիրվածությունը տեսնում, քան այսօր այստեղ։ Միշտ է այդպես, դրսում ու ծացման վտանգը մարդկանց միացնում է, իսկ այստեղ ամենակնհայտ վտանգը չեն տեսնում, գնում են ուղիղ այդ վտանգի մեջ։ Չէի սպասում, որովհետև ես ինքս, որ սիրում եմ մեր քաղաքը, մեր երկիրը, ու դա անվերջ, տենց ինֆինիտի սեր է իմ սերը Երևանի նկատմամբ, ես կարծում էի, որ դա նորմալ է, բայց երբ գնացի տես այնտեղ, ինչպիսի զգացողություններ են եւ ինչպիսին է սերը այնտեղ, ես հասկացա, որ այնտեղ ավելի շատ է։ Հայերը տարբեր են։ Այո, շատ։ Իսկ լավն են որպես ազգ։ Նեղ պահին բոլորս լավն ենք դառնում։ Հա որ։ Այո, որովհետեւ եղել են դեպքեր, որ ինչ որ մեկի համար բոլորս հավաքվել ենք։
Առավել եւս այնտեղ, երբ որ պատերազմի ժամանակ տեսա ինչպիսին են մեր հայերը, ես հասկացա, կան գումարներ են հավաքել։ Նման հայ տեսակ ես չեմ տեսել որևէ տեղ։ Ինչ էին անում օրինակ Ամերիկա հայերը այս վերջին։ Մենք ամեն առավոտ ժամը 7:50 պետք է լինեինք դպրոցի բակում, որպեսզի երեխաներին ներս տանեն։ Okay. Ամեն ծնող պարտավոր էր կապչունի մինչև $5 կամ ավելի բարձր, ամեն առավոտ ունես 3 երեխա, 4 երեխա, թե 20 երեխա, ամեն երեխան գոնե $1 պետք է գցեին արկղի մեջ։ Եվ դա ես ասում եմ ամենաչնչին բանը, մենք առավոտյան ստանում էինք գրուպայով SMS-ներ ծնողներից, որ այսօրվա առավոտյան սուրճիտ փողը Venmo արա ինձ, ես ուղարկում եմ հիմնադրամին։ Իմ ամուսինն ընկերներով բավականին մեծ գումարներ են ուղարկել հիմնադրամին։ Այլ բաներ, որոնց մասին չեմ ուզում բարձրաձայնել, որովհետև արվել է ցանկությամբ, ոչ թե ցուցադրելու համար։ Էմ, տանը ով է ասիչը։ Մենք անկեղծ եմ ասում, չեմ ուզում հիմա sense գովազդանել եւ այլն, բայց ինձ թվում է մեզ մոտ ամեն ինչ շատ համահունչ։ Լավ, ոչ, չի եղել, օրինակ ինչ որ բան ես ուզում անել, որովհետեւ դու սրտից թույլ ես ու ոգևորում ես ու վայ կասես։ Այո, բնականաբար, կոնտրոլը կա, որովհետեւ ինքը գիտի, որ ես կփոշմանեմ հետո։ Սկաները միացնում է, խելացի ուղեղը աշխատում է, ասում է, լավ էլի ուզում ես էլի նույնը զգաս։ Հետո էլի։ Ուսո։ Եմ ինչ կուզենայիր փոխել, եթե կարողանայիր հետ դառնալ։ Մենք կամուրջ ենք կոչել ես, հաղորդում ես ֆորմատը, եւ եթե այդ կամրջի ծայրին ես, չէ՞, հասել, հետ կարողանայիր գնալ ու սկսել սկզբից։ Ես կցանկանայի, որպիսի միակ բանը երևի, թե որտեղ մնացած ամեն ինչը մարդու համար հասանելի է և կարող է ստեղծել իրավիճակ, բայց ամենակարևոր բանը, որ կուզենայի անել, որպեսզի իմ երեխաները իմ ծնողների հետ էլ ավելի շատ ժամանակ անցնեն, առավել եւս պապայիս հետ, որովհետեւ ինձ իմ ծնողները այնպես են մեծացրել, որ ես կրկնվում եմ, որ ասում եմ, բայց ես սիրում եմ կյանքը։ Եվ ես ուզում եմ ամեն ինչ անել, որպեսզի իմ երեխաները մաքսիմում սիրեն կյանքը, որովհետեւ մենակ դա է փրկությունը չար աշխարում եւ այն ամեն ինչի մեջ ինչ հիմա կատարվում է, միայն դա է փրկությունը։ Էմ, մենք դեռ ունենք շատ խոսելիք, ունենք մի կյանք իրար լսելու, պատմելու եւ բնական է ոչ մի աշխարում ոչ մի ֆորմատ, ոչ մի հաղորդում չի բավականացնի, որպեսզի մենք պատմենք Նադեժդա Սարգսյան մեծության մասին եւ Դավիթ Բեջանյան մեծության մասին, թե իբրև մարդ եւ թե որպես արվեստագետ, երկուսն էլ։ Ել չեմ խոսում նրանցից դուրս եկող ավակ սերունդների ճյուղերը, բայց ես այնքան սիրուն, այնքան ուրախ եմ, որ նրանց սիրո կամուրջը բերեց մի գեղեցիկ ու լավագույն ստեղծագործության քո ծնունդին, եւ դու ել քեզնով կամրջում ես անցյալը, ներկան եւ նայում ես ապագային քո փոքր ձագերի լուսավոր աչքերի միջով։ Ես էլ կարևոր բան ունեմ պատմելու։ Եվ եթե կարծում ես արդեն եզրափակմենք, շատ կարճ կպատմեմ։ Չէ, երկար պատմիր, կարևոր է։ Ամեն անգամ, երբ ինչ-որ բան ես տեղադրում ինտերնետում, մեր դպրոցի, Դանի Մարտինի դպրոցի ծնողներից որևէ մեկը անպայման ինչ-որ մի բան գմ է, եւ տեղադրում ես մեր ընտանիքի հետ կապված որևէ բան, շատերն են ինձ գրում, ասում են՝ դու ի՞նչ կապ ունես Նազենի հետ, ասում են՝ մենք ընտանիքով շատ լավ ընկերներ ենք, երկար տարիների ճանապարհ ունենք անցած, եւ բոլորը պնդում են, թե ինչքան հաճույքով են քեզ լսում։ Ես շնորհակալ եմ։ Ինչքան են սիրում, որ դու մաքսիմում շատ ինֆորմացիա ես տալիս։ Եվ արդեն դիմացինի պրոբլեմն է, ով ոնց է ընդունում։ Կարևորը դու մեսենջեր ես։ Դու հանձնում ես մարդկանց ինֆորմացիա, իսկ մնացածը արդեն իրանց ձեռքում է, եւ կարևորը շատ գրագետ գեղեցիկ ձևով է այդ ամեն ինչը մատուցվում ձեր ամբողջ թիմի օգնությամբ։ Ես շատ շնորհակալ եմ բոլորին։ Այսօր հաղորդագրությունները աշխարում շատ են այդ քո ասած մեսիջները։ Եվ երևի ամենաբարդ բանն է ֆիլտրել ու գտնել դրանց մեջ կարևորը, որտեղ անկարևորն ու աղմուկը խեղդում են։ Ու ես շատ եմ ուզում, որ մենք սկսենք հայերով, մենք էգոիստ տիպես, մենք հայերով, հա, աշխարհը աշխարհով, մենք մեզնով։ Սկսենք հետ նայելով հասկանալով ենք մենք,
ով ենք եղել, ով ենք հիմա եւ ուր ենք գնում, եթե գնում ենք առհասարակ։ Եվ այդտեղ շատ կարևոր են էլի այդ կամուրջները՝ ապրածի, անցածի, սովորածի, սխալվածի, ինչու ոչ, եւ մոռացածի։ Ով է ինձ հաղթելու։ Ինչ լսեց։ Աշխարը պատտվում է խելագարի արագությամբ։ Ասես ինչ որ բան է ուզում հասցնել։ Մարդիկ էլ անիմաստ անընդհատ վազվզում են, փնտրելով կարևոր մի բան եւ չհասկանալով պարզ ճշմարտությունը։ Այդ անդադար պատտվող երկրի իրական առանցքը սերն է։ Ու այդ սերն է հենց որ կամրջում է անցյալն ու ներկան, ապրածն ու արդեն հիշողություն դարձածը, հեռացողներին եւ դեռ իրենց հերթին սպասողներին։ Սիրո առանցքով էլ կամրջելու ենք մեզ հասած պատմությունները, փաստերն ու սիրուն հիշողությունները, որ ամեն նոր ծնունդ իմանա, թե իր կամուրջի հիմքը որտեղ է, իմանա, ճանաչի և հիշի։ Ձեզ հետ Նազենին էր, կհանդիպենք։